Գևորգյանը կներկայացնի ՏՄՊՊՀ-ի կողմից իրականացվող պաշարների և գների մոնիթորինգի արդյունքները, այնուհետև կպատասխանենք լրատվամիջոցների հարցերին։ Մինչ այդ, պարոն Գևորգյան, նախընտրում եմ մեկնաբանել ՎԵՕ Արմենիա և ՅՈՒՔՈՄ փակbaşնետիրական ընկերությունների 2019 թվականի դեկտեմբերի 30-ի դիմումի հիման վրա հարուցված վարչական վարույթի մասին հարցը։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, նախ անդրադառնամ ՅՈՒՔՈՄ և ՎԵՕ Արմենիա բիլային ընկերությունների համակենտրոնացման հայտին, որը տեղի ունեցել դեռևս անցյալ տարվա վերջին, հանձնաժողովը իրականացրել էր ուսումնասիրություն, ուսումնասիրվել են 600 եւ ավել անվանում փաստաթուղթ, հանդիպումներ են տեղի ունեցել երկու կողմի հետ, իրականացվել էր վարույթ, որը նաեւ առաջին նիստը, որը հրապարակվել էր լրատվամիջոցների ներկայությամբ, նաեւ քննարկումներ են ունեցել ոլորտում գործող այլ ընկերությունների, հասարակական կազմակերպությունների հետ, այս պահին աշխատանքները դեռևս շարունակվում են։ 19 մարտ 2020 թվականին հանձնաժողովը հաշվի առնելով հանրային առողջության պաշտպանման անհրաժեշտությունը եւ արտակարգ դրության ռեժիմը, բոլոր նիստերը, այդ թվում նաեւ ՅՈՒՔՈՄ եւ ՎԵՕ Արմենիա ընկերությունների համակենտրոնացման գործընթացը կասեցվել էր այդ ընթացքում 8 վարույթ, որոնց իրականացման ժամկետը 1 ամսից նվազեր, գաղափարականորեն նրանով, որ լայնածավալ աշխատանքներ եւ մարդկանց հետ շփումներից խուսափելու համար եւ հանձնաժողովի աշխատանքները հաշվի առնելով նաեւ արտակարգ դրությամբ ստեղծված իրավիճակը այլ ոլորտում վերապրոֆիլավորելու համար, այսինքն այդ ապրանքային շուկաներում ուսումնասիրություն իրականացնելու համար։ Սա պարտադիր կցանկանային գծել, որ ՅՈՒՔՈՄ-ում տեղի ունեցած երեկվա իրադարձությունը որևէ կապ չունեն հանձնաժողովի որոշման հետ եւ հանձնաժողովը դեռևս ուսումնասիրությունը չի ավարտել, դեռևս համակենտրոնացման թույլ չտալու կամ որևէ պայմանով թույլ տալու մասին որոշում չկա, հանձնաժողովը չունի որևէ այս պահին ավարտված դիրքորոշում, ուսումնասիրությունները եւ քննարկումները շարունակվում են եւ վարույթը սկսելու պես գործընթացը կշարունակենք եւ բնականաբար արդյունքների մասին կիրազեկենք հանրությանը։ Մեկ մտահոգություն եւս արտահայտեմ կապված տարբեր տեղեկատվությունների հետ, որոնք վերաբերում էին աշխատանքների կանգնեցմանը կամ դադարեցմանը, եթե այդպիսի կլինեն իհարկե, կապված աշխատակիցների դուրս գալու հետ, որովհետեւ սա եւս մտահոգիչ է այն տեսանկյունից հանձնաժողովի իրավասությունների շրջանակում գտնվող տեսանկյունից, որ եթե ընկերությունները միավորվում են եւ արդյունքում ունենում ենք կենտրոնացության բարձրացում, այստեղ պետությունը պետք է կարգավորման հստակ սխեմաներ ունենա, որպիսի նմանատիպ երևույթներ, եթե հանկարծ ապագայում կլինեն, ապա հեռահաղորդակցության ոլորտի աշխատանքները մնան անխափան։ Հիմա անցնենք մեր բուն թեմային, կապված ապրանքային շուկաներում ուսումնասիրության հետ, որոնք տեղի են ունենում արտակարգ դրության ռեժիմի պարագայում, նորից հանձնաժողովի աշխատանքները 24-ժամյա ռեժիմով շարունակվում է, հերթափոխ խումբը շարունակում է իր աշխատանքները, իրականացում են ուսումնասիրություն Երևան քաղաքում եւ մարզերում, նորից խոշոր տնտեսվարող սուբյեկտների մոտ առկա պաշարների մասով անհանգստացնող երևույթներ գոյություն չունեն, այսինքն պարենային ապրանքների քանակը բավարարում է ցանցերում եւ մատակարարների եւ արտադրողների մոտ, այսպիսով մենք խնդիր չունենք։ Ինչ վերաբերում է գների դինամիկային, այս վերջի 2 օրերի ընթացքում լավ դինամիկա ենք նկատում գների նվազման, սակայն դա չի նշանակում, որ գները եկել են փետրվարի մեր ուսումնասիրությունը սկսել ենք փետրվարի 26-ից, այդ օրերի համատությունը մենք իհարկե ցույց կտանք, բայց գների պիկից սկսել է անկում ապրել, կարագը օրինակ, որը հանդիսանում է ամենաշատ օգտագործվող ապրանքներից մեկը, փետրվարի 26-ին եղել է 3730 դրամ, պիկը եղել է մարտի 27-ից 30 ընկած ժամանակահատվածում 3870 դրամ,
այսօր կարագի մանրածախքինը 3790 դրամ է, ձեզ ներկայացնում ենք միևնույն ապրանքային նշանի ապրանքների համատությունը միևնույն վայրում, որպեսզի գների դինամիկան ճիշտ լինի, բուսական յուղը եւս 705 դրամ է եղել ուսումնասիրվող ժամանակահատվածում, պիկը եղել է 735 դրամ, ամսի 8-ի դրությամբ ապրիլի 710 դրամ նվազում ենք ստացել։ Որոշակի ցիտրուսային մրգերի մասով բարձրացման դինամիկա նկատում ենք, օրինակ նարինջի մասով, սակայն մանդարինի մասով արդեն կա մոտավորապես 60 դրամի գնի նվազում, բայց ելի դեռևս հեռու է փետրվարի գներից, այլ կապված է որոշակի բեռնափոխադրումների հետ կապված խնդիրների։ Տեղական արտադրության ապրանքների գները բնականաբար նվազում է, որովհետև կախված նաև սեզոնային բնույթից, նույն լոլիկը, վարունգը եւ արդեն նույնիսկ ավելի նվազեն, քան փետրվարին, ինչը տրամաբանական է։ Ինչ վերաբերվում է մյուս շատ քննարկվող ապրանքին, այլուրին, ամսի 8-ի դրությամբ ունենք 5 դրամ նվազում, 290-ից դառել է 285, նախնական գինը եղել է 275։ Հացը Երևան քաղաքում խոշոր ցանցերում որևէ կերպ գինը չի փոխվել։ Ինչն է հետաքրքիր նաև, որ գների բարձրացումը չի տեղի ունեցել միանգամից, այսինքն այստեղ կարող է եւս այս փաստը եւս կարող է վկայել, որ գները բարձրացան ոչ թե կորոնավիրուսի կամ պանդեմիայի հետևանքով անմիջապես, այլ որոշակի ժամանակ անց, օրինակ նույն ալյուրի գինը թանկացել է ամսի մարտի 14-ից սկսած 5 դրամ, այնուհետև այդ գինը պահպանվել է մինչև մարտի 26-ը, սա կարող է կապված լինել թե արտարժույթի գնի հետ, որովհետև նույն արտարժույթի գնի նվազման արդյունքում այսօր մենք տեսնում ենք նվազգին, թե բեռնափոխադրումների որոշակի խնդիրների հետ կապված կարանտինային տարբեր երկրներում կարանտինային տարբեր ռեժիմների հետ։ Մեկ հարցը, որը վերջերս բավականաչափ քննարկվեց, Վանաձորում հացի գնի բարձրացման խնդիրն էր, պետք է այս պահին ունենք հետևյալ տեղեկատվությունը, մենք հանդիպում ենք ունեցել հաց արտադրողների հետ Վանաձոր քաղաքի, հացը Վանաձորում մեր ուսումնասիրությունը ցույց են տվել հանրապետությունում ամենաէժաններից մեկն է, համատած այլ քաղաքների, այնտեղ միշտ ավելի էժան եղել, գործում են 40 մի փոքր ավել տնտեսվարող սուբյեկտներ, դա նշանակում է դաշտը մրցակցային է, չկան խոշոր սուբյեկտներ, որոնք ունեն գերիշխող դիրք այս պահին, հացի թանկացման խնդիրը կապված է եղել մի շարք փաստերի հետ, որոնք այս պահին մենք ուսումնասիրում ենք, մի փոքր հատված կապված է եղել ալյուրի գնի հետ, մի փոքր հատված կապված է եղել հացի փաթեթավորման հետ, որովհետև այս օրերին առավել պաշտպանված փաթեթավորում են օգտագործել, բայց հիմնական պատճառը կապված է եղել սպառման ծավալների նվազման հետ, հաշվի առնելով նաև դպրոցների եւ մանկապարտեզների փակ լինելը, հաց արտադրողները չեն կարողացել իրացնել նաև հացաբուրգեղենի այլ տեսակները, գնի փոփոխություն տեղի ունեցել միայն 1-2 տեսակ մատնաքաշ հացի տեսակի հետ, նաև հաշվի առնելով այն հանգում մարդիկ սկսել են իրենց բնակարաններում այս օրերին հաց պատրաստել, բայց օրինակի հակառակ մատնաքաշի լավաշի գինը նվազել է, այսինքն այս տրամաբանությունը մենք իհարկե փաստերը կստուգ են կհասկանանք, միակ մտահոգիչ հանգամանք այն է, որ հացի գների նվազումը եւ բարձրացումը տեղի ունեցել համատարած, այսինքն այստեղ տնտեսվարող սուբյեկտները որոշակի համագործակցության եզրեր են ցույց տվել իրար միջև, որը մտահոգիչ է մեր օրենքի տեսանկյունից, սակայն նաև սա էլ պետք է կարողանանք հասկանալ քաղաքի կամ աշխարհագրական տարածքի փոքրության եւ բիզնեսների կողմից միմյանց ճանաչելու եւ այդ տրամաբանությամբ աշխատելու մեջ։ Մի քանի թիվ եւս ներկայացնեմ կապված ապրանքների գների հետ։ Մենք հայտարարեցինք, որ նաեւ վերլուծություն են կատարել 2018 թվականի գների հետ, բայց վերլուծության իմաստը ոչ թե այս օրերի գների բարձրացման արդարացում ցույց տալն է, այլ ընդհանրապես մենք պետք է հասկանանք դինամիկան, ինչը մեր աշխատանքն է, եւ որպեսզի վերլուծենք թե պատճառները որոնք են, շաքարավազը եղել է 380 դրամ նույն ժամանակահատվածում 2018 թվականին, կարագը եղել է 4690-ից 4700 դրամ, այնուհետև մինչև 4800 դրամ, նույնիսկ 5000 դրամի է հասել
տի վերջին արդեն 2018-19 թվականներին եւ ձուն, որը անդադար խոսացվում է, այս ժամանակահատվածում 60-ից 70 դրամ է եղել։ Հիմա բնականաբար, եթե համատեք նույնիսկ 2020 թվականի բարձրացված գները, կտեսնեք, որ գները բավականին նվազ են։ Սա նշանակում է, որ իրապես մրցակցությունը շուկայում աշխատում է։ Մենք չենք բացառում, որ կան խնդիրներ, մենք չենք բացառում, որ կան տնտեսվարող սուբյեկտներ, որոնք այս կամ այն ձև չարաշահեն իրենց ունեցած շուկայական իշխանությունը, բայց այս դինամիկան հստակ պատկեր է ցույց տալի, որ նախ արտաքին շուկաների ազդեցությունը Հայաստանում ճիշտ է կիրառվում, սա ցույց է տալիս, որ տնտեսվարող սուբյեկտների միջև կա մրցակցություն, սա ցույց է տալիս, որ շուկան փորձում է ինքն իրեն կարգավորել։ Ինչ վերաբերում է ձվի գնի հետ, սա էլ հատուկ ուզում եմ կրկին նշել, որ մեր հանձնաժողովում հարուցված կար վարույթ ձվի գնի դեմպինգի հետ կապված, այսինքն ձուն վաճառում էր ինքնարժեքից ցածր եւ այս օրերի ձուն, որ դարձել է 46, 47 կամ 36 դրամ, սա մեր հաշվարկներով ինքնարժեքը միջին գշռված պետք է լիներ 36 դրամ, այսինքն անոմալ վիճակը գնալով վերանում է եւ փոքր ձու արտադրողներ կամ միջին ձու արտադրողները այն ժամանակ բազմաթիվ բողոքների տեղատարապ էր ուղարկվել հանձնաժողով ձվի գնի նվազ լինելու եւ դեմպինգի երևույթների հետ կապված, այսինքն պետք է նաեւ օբյեկտիվ հարթության մեջ նայենք, ես հասկանում եմ, որ հնարավորինս մաչելի ապրանքը բոլորի շահերից է բխում, բայց դա պետք է նաեւ նույնիսկ էժանգինը պետք է տնտեսապես հիմնավորված լինի։ Հանձնաժողովը հարուցել է վարույթներ մի շարք ապրանքային շուկաներում, կարագ, շաքար, նույն ձուն, բենզին, դիզել, այսօր եւս մի քանի վարույթ կհարուցվի այս երկու օրերի ընթացքում բենզինի հետ կապված որոշակի խնդիրների հետ կապված, նախատեսում է վարույթներ հարուցել նաեւ կարևոր մյուս ապրանքային շուկաներում, ձեթ, հավի բուտ, հավի միս, սրանով մենք կրկին անգամ ուզում ենք հավաստիացնել, որ հանձնաժողովը ուշ-ուշով հետևում է գների դինամիկայում շուկայում տեղի ունեցող փոփոխությունների եւ չի լինի տնտեսվարող սուբյեկտ, ով խախտել է օրենսդրությունը եւ պատասխանատվության չենթարկվի, ավելին հանձնաժողովը արդեն որոշում էր կայացրել, որ արտակարգ դրության պայմաններում տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենսդրության խախտումը դիտարկվի ծանրացնող հանգամանք, որի մասին զգուշացումը փոխանցվել էր բոլոր տնտեսվարող սուբյեկտներին, թե մայրաքաղաքում, թե մարզերում։ Շնորհակալություն, հարցերի դեպքում սիրով պատասխանեմ։ Շնորհակալություն, Նայիրի Մուրադյան, պարոն Գևորգյան, եթե պարզվի, որ խոշոր տնտեսավարողները ապրանքները թանկացրել են համաճարակային իրավիճակից օգտվելով, ինչպես այդ հանգամանքը դիտարկելու հանձնաժողովը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, որ նշեցի, որ ընդհանրապես բոլոր խախտումների դեպքում հանձնաժողովը արձագանքում է նույն ձև, օրենսդրությամբ սահմանված կարգով պատասխանատվության է ենթարկում, իսկ պատասխանատվության չափերը բավականին մեծ են եւ պատասխանատվությունը բավականին խիստ է, համ գերիշխող դիրքի կամ շուկայական իշխանության չարաշահման կամ մոնոպոլ դիրքի եւ հակամրցակցային համաձայնությունների դեպքում մինչև նախորդ տարվա ամբողջ հասույթի 10%-ը պատասխանատվության կարող են ենթարկվել, հակամրցակցային համաձայնության դեպքում համաձայնության եկած տնտեսվարող սուբյեկտի պաշտոնատար անձը ընդհանուր մինչև քրեական պատասխանատվության կարող է ենթարկվել, անբարեխիղճ մրցակցության պարագայում կարող է պատասխանատվության ենթարկվել ամբողջ նախորդ տարվա շրջանառության կամ հասույթի 5%-ի չափով, բացարձակ թվերով դրանք բավականին մեծ կորուստներ են, ընդ որում եթե տնտեսվարող սուբյեկտները չարաշահեն իրենց գերիշխող դիրքը եւ այս ընթացքում բարձր գին սահմանեն ու դրա ավել շահույթ ստանեն, այդ շահույթը ենթակա է վերադարձման պետական բյուջե։ Իսկ արտակարգ դրության պայմաններում իրականացրած տնտեսվարող սուբյեկտները, որոնք իրավախախտում կիրականացնեն, սա հանձնաժողովը հրապարակել է, որ կլինի որպես ծանրացնող հանգամանք։ Շնորհակալություն, Նայիրի Մուրադյան, երկրորդ հարցընթացը, պարոն Գևորգյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր ֆեյսբուքյան մամուլի ասուլիսի ժամանակ հայտնեց, որ ապրանքների թանկացումները նաև պայմանավորված են արտարժույթի տատանումներով։ Այսօր վարչապետը նաև հայտնեց, որ դրամն ամրապնդում է կայունությունը։ Ինչ ազդեցություն կունենա դա ապրանքների գների վրա։ Շնորհակալություն։ Այո, ապրանքների գների վրա իրապես ազդեցություն նաև արտարժույթի, ինչը շատ տրամաբանական է, որտեղ ապրանքների մեծ մասը ներմուծող ապրանքները ձեռք են բերվում արտասահմանից, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունից, բայց դա չի նշանակում Ռուսաստանի Դաշնությունից ձեռք բերվող ապրանքները ձեռք են բերվում միայն ռուբլիով,
ընդհանրակը գերազանցապես խոշոր հատվածը ձեռք է բերվում դոլարով, այսինքն գերակշիռ մասը ձեռք է բերվում դոլարով եւ դոլարի արտարժույթի թակացումը կարող է ազդեցություն ունենալ ապրանքի գնի վրա։ Իհարկե սա եւս ամեն կոնկրետ դեպքում ստուգվող փաստ է, բայց ամբողջ աշխարհում այդ մի մոտեցում է, քանի որ նույն $100 եթե արժեր 48000 դրամ, մեկ այլ պարագայում արժե 53000 կամ 52000 դրամ, որը բնականաբար ազդում է ապրանքի գնի վրա։ Եվ արտարժույթի նվազման պարագայում բնականաբար ներմուծվող ապրանքների գները նվազում են, ինչի մասին ցույց է տալիս մեր այսօրվա ունեցած դինամիկան։ Այս ապրանքների գները, որ նվազել են 1 օրվա, 2 օրվա կտրվածքով մենք որ նայում ենք, սա նաև մենք կապում ենք արտարժույթի նվազման հետ։ Լրացնեմ նաև, որ վերջերս կառավարությունը ընդունեց նիստում որոշում, որը ազգային ժողովի կողմից ընդունվելուց կամ վավերացվելուց հետո, երբ որ 600 կամ ավել անվանում ապրանքների մաքսատուրքերը կիրառվեն ավելի նվազ չափով, ԵԱՏՄ շրջանակներում այդ որ համաձայնությունը կայացվի, բնականաբար դա եւս էական ազդեցություն կունենա ապրանքների գների վրա։ Շնորհակալություն, Տաթև Խաչատյան, հետ մարդիկ աղազանգում են, որ թանկացել է ծավարեղենը, ոսպը, հնդկածավարը, ձեթը, նաև ձուն, հնարավոր է վերահսկել անհրաժեշտության սննդամթերքի գնաճը, օրինակ Վրաստան որոշում է ընդունվել, որ մի քանի տեսակի առաջին անհրաժեշտության սննդամթերքի գները տնտեսավարողները չպետք է բարձրացնեն։ Մենք բնականաբար հսկում ենք գների դինամիկան, բայց ոչ գնաճը տնտեսական մրցակցության պաշտպանության ոլորտից դուրս հարց է, գների դինամիկան նայում ենք, ինչի հետ կապված ասացի, որ վարույթներ ենք հարուցել։ Ինչ վերաբերվում է վերին գին սահմանելուն, նման փորձ մի քանի երկիր ունեցել է, որը ժամանակը ցույց է տվել, որ բավականաչափ սխալ է, որովհետև դա պարունակում է իր մեջ մի շարք ռիսկեր։ Առաջին ռիսկը հնարավոր է այդ գնով չկարողանան ձեռք բերել ապրանքների, ուղղակի ապրանքի դեֆիցիտ առաջանա, երկրորդ ռիսկը սև շուկայի առաջացման ռիսկն է, եւ երրորդ ռիսկը, որ օրենսդրությամբ ուղղակի նման պահանջ չի կարող կյանքում իրականացվել, խիստ կասկածում եմ, որ որևէ երկիր մատնանշված ձևով իրականացրել, այսինքն գին է սահմաններ, գին սահմանվում է երբեմն նվազագույն գին, որպեսզի ներքին արտադրողին պաշտպանել, դա այլ խնդիր է եւ կարող է ամենաշատը սահմանվել շահութաբերության չափ, ոչ թե ապրանքի գին, որտեղ ապրանքի գինը շուկան է սահմանում, այսինքն ոնց կարելի է սահմանել հնդկածավարը 600 դրամ, օրինակ եթե հնդկածավարը ձեռք բերվի Ռուսաստանի Դաշնությունից 700 դրամով։ Կարծում եմ ավելի ճիշտ կլինի ասել, որ սահմանվել է որոշ ապրանքների իրացման շահութաբերության որոշակի սանդղակ, որը ըստ իս ոչ միշտ է կարողանում հաջողությամբ կիրառվել, որովհետև կրկնում եմ կան բազմաթիվ ռիսկեր եւ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ այդ ռիսկերը շատ ավելի վնաս են տալիս, քան օգուտ, ավելի լավ տարբերակ է կարծում ճիշտ հսկողություն իրականացնել, եւ եթե որևէ տնտեսվարող սուբյեկտ որևէ ապրանքի մասով կփորձի չարաշահում իրականացնել, ապա պատասխանության ենթարկել։ Իսկ մյուս հարցը թանկացել են ձուն, զավարեցնես ձուն, արդեն այդ ապրանքների թանկացման մասին արդեն ասացի, որ ձուն ես չի ասի, որ թանկացել է ձուն, ես կասի, որ ձուն եկել է իր նորմալ արժեքին, որովհետև ձվի էժան լինելու հիմքով մինչև կորոնավիրուսը մենք հարուցել ենք վարույթ, իսկ մենք չենք կարող կանխագուշակել, որ հիմա կորոնավիրուսը լինելու բնականաբար, այլ մենք ասում ենք, որ ձուն դեռևս այն ժամանակ ավելի էժան էր վաճառվում։ Նպարեղենի հետ կապված, այո, կան, սա ամենամտահոգիչ հատվածն է, կա թանկացում, բայց այս պահին բոլոր փաստաթղթերը հավաքագրել ենք ներմուծումների, ինվոյսային արժեքները եւ տեսնում ենք, որ ձեռքբերման գները բարձրացել են։ Ի տարբերություն որոշակի ցիտրուսային մրգերի, այդ թվում նաեւ իմբիրի, որտեղ մենք տեսանք, որ ներմուծման գները ոչ այդքան շատ էին թանկացել, բայց միջնորդների միջոցով մինչեւ հասնում էր առևտրային ցանց, գինը թանկանում էր։ Այստեղ բացատրություններից մեկը միջնորդներն են, որ իրանք գյուղատնտեսական շուկայից, երբ որ այդ միտքը ձեռք են բերում, արդեն հարկեր են սկսում մուծել եւ այդ պարագայում իրանց վրա դին են դինում մարժան եւ մինչեւ հասնում է խանութ գինը թանկացած է լինում, այստեղ մենք process ենք սկսել, որպեսզի հասկանանք, թե նախ ինչու է այդպես տեղի ունենում, խնդիրը
կոնկրետ մի քանի տնտեսվարողների մեծ չէ միջնորդների, թե խնդիրը գլոբալ է եւ արդյոք անհրաժեշտություն կա օրենսդրական փոփոխությունների, որպեսզի ապագայում նման դեպքերը բացառվեն։ Երկրորդ հարցը այս օրերին սննդամթերքի շուկայում նկատել եք արհեստական գնաճի միտումներ, եթե այո, որ արտադրողների մոտ եւ ինչ միջոցներ եք անելու, որ դա թույլ չտաք, ինչ պատասխանատվության եք ենթարկելու այդ տնտեսավարողներին։ Ես նորից կխուսափեմ գնաճ տերմինը օգտագործել, թե դա լիովին այլ բան է նշանակում, գների բարձրացում տերմինը օգտագործենք, բնականաբար նկատել ենք, բնականաբար արդեն գործողություններ իրականացրել ենք, հարուցել ենք մի շարք վարույթներ եւ նախատեսում ենք մոտ ժամանակներս նոր վարույթներ սկսել, որոնց քննությունը կախված արդեն արտակարգ դրության ռեժիմի կարգավորումներով մենք դրան համապատասխան բնականաբար պետք է աշխատենք եւ պատասխանատվության միջոցները նախատեսված են օրենսդրությամբ, դրանք վարչական պատասխանատվության ենթարկելու մեր ունեցած մեխանիզմներն են, նորից եմ կրկնում, հասույթի մինչև 10%-ի չափով, որը բավականաչափ մեծ գումարներ են։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, ճիշտ ասած չգիտեմ դա մեր տիրույթում է թե ոչ օնլայն պատվերների դեպքում գների տատանումները։ Պետք է հասկանանք ինչ գների տատանումների մասին է, օնլայն ծառայությունների շուկան սպային չկա նման գերշուկություն։ Մեզ մի քանի անգամ հարցով դիմել էին, կապված, որ օնլայն գնում են կատարում եւ փաստացի ձեռբերված ապրանք է մատակարարված ապրանք իրար չեն համապատասխանում եւ եթե դա համատարած բնույթ է կրում, այստեղ անկեղծ ասած ոչ թե տնտեսական մրցակցության ոլորտի խնդիր է, այլ կամ քաղաքացիական խնդիր է կամ քրեական օրենսդրության խնդիր է, եթե այնտեղ կա միտում նման բան անելու, իսկ եթե օնլայն տիրույթում լինի մրցակցային օրենսդրության խախտում, բնականաբար մենք գնենք, բայց մինչև այսօր օնլայն տիրույթում մրցակցության խնդրի հետ կապված որևէ դիմբողոք չենք ունեցել, մենք սկզբից նշել էինք դեռևս մարտ ամսվա սկզբին, որ ալկոգոլի հետ կապված մի երևույթ ունեցանք, երբ որ օնլայն կայքը բավականին մեծ գնով ալկոգոլ էր փորձում վաճառել, բայց պարզվեց, որ այդ կայքը իրականում գոյություն չունի եւ այսպես ասած fake կայք էր, որը խնդիրը միանգամից լուծվեց։ Սույն տարվա հունվար-փետրվար ժամանակահատվածում ունենք ներմուծման ծավալների անկում, ինչ է արվում ներմուծման հնարավոր հետագա անկմամբ պայմանավորված հասարակությանն անհրաժեշտ ապրանքների պակասուրդը չեզոքացնելու համար։ Նախ տնտեսական մրցակցությունը ներմուծումներով չի զբաղվում եւ չի կարող զբաղվել։ Ես վստահ չեմ, որ մենք հունվար-փետրվար ամիսներին ունենք ներմուծումների անկում կամ այդպիսի տեղեկատվություն գոնե չունեմ, հիմնական մեր ապրանքային շուկաներում գլոբալ չեմ կարող ասել, բայց մենք հաշվի առնելով արտակարգ դրությունը մեկ ֆունկցիա ենք իրականացնում, երբ որ մոնիտորինգ ենք անում տնտեսվարողների մոտ ապրանքների արկա պաշարները, ինչի մասին անդադար հայտնում ենք, եթե ունենում են խնդիրներ, փորձում ենք մենք մեր գործընկերների հետ արտասահման եւ մեր ունեցած ռեսուրսների շրջանակում այս խնդիրները կարգավորենք, կարծեք թե այս պահին միակ խնդիրը, որը մնացել է, դա որոշակի երկրներում կարանտինային ռեժիմն է վարորդների հետ, կարծես թե այլ խնդիր չկա, ինչպես նշել ենք Լարսը ժամանակին փակերձյան պատճառով իսկ այդ խնդիրը շատ արագ վերացավ եւ բեռնափոխադրումները այս պահին մեր ունեցած տեղեկատվությամբ իրականացվում են առանց որևէ խնդրի, առանց որևէ խոչընդոտի եւ ժամանակի եղած խնդիրը ասում երկու պատճառ ունի, մեկը օբյեկտիվ ձյուններ, որը ամեն տարի լինում է, մյուսը կապված էր կարանտինային ռեժիմի հետ, որը այս պահին շատ քիչ թվով է մնացել եվրոպական երկրներից Վրաստանի սահմանով, երբ որ ապրանք է հատում այդ վարորդների մասով, բայց այդ խնդիրը կարծես թե էական ազդեցություն այս պահին չի ունենում։ Մեր հարցերը այսքանով ավարտվեցին, պարոն Գևորգյան, եթե կա ինչ-որ բան, որ կուզեիք ավելացնել, խնդրեմ։ Շնորհակալություն, կցանկանայի եւս մեկ անգամ մեր հարգելի եւ սիրելի քաղաքացիներին հայտնել իմ խորին շնորհակալությունը կապված
այն հանգամանքի հետ, որ անդադար մեզ տեղեկատվություն են տրամադրում, դրանք իրապես մեզ օգնում են, որպեսզի կարողանանք շղթայի վերջում գտնել այն տնտեսվարողներին, որոնք չարաշահում են իրենց դիրքը, կցանկանայի իմ խորին շնորհակալությունը հայտնել նաև մարզպետարանի աշխատակիցներին, քանզի առանց վերջիներիս ամենօրյա աշխատանքի եւ ներդրումների մենք մարզերում այդ ծավալի մոնիտորինգ չէինք կարող իրականացնել եւ եւս մեկ անգամ հավաստիացնել, որ այն տնտեսվարող սուբյեկտները, որոնք կփորձեն չարաշահել իրենց ունեցած դիրքը, անպայման կենթարկվեն պատասխանատվության։ Շնորհակալություն։